Էստոնիայի փորձի վրա հիմնվելով Գյումրու ասպարեզ թերթում նոյեմբերի 17-ի համարից սկսված տեղադրվել են QR կոդեր, որը սմարթֆոնի օգտատերին հնարավորություն է ընձեռում դիտել նյութի վերաբերյալ տեսանյութեր, նկարներ կամ մասնակցել քննարկմանը։ Այս կոդերը, որոնք որ կա մեր հայերի մոտ, են զգացողությունը կուտա, որ ասենք կրասվորդի թազա տեսակներ են։ Բայց իրականում կրասվորդի հետ կապ չունի։ Կամ դիզայնի համար արված։ Հա։ Ենթադրենք դուք կարտակը ապրեն ճայերները թրջկանի մասին Facebook-յան կոմենտներն վերած կստացի թերթի մեջ, որոնով տարբեր թերթերում կարող է տեսնել։ Այստեղ կա կոդ, որոնով հնարավոր է կարտա սմարթֆոններով, այս դեպքում Motorola է, որոնով Android համակարգով կաշխատի։ Quick Response արագարձակագման կոդերը հնարավորություն են ընձեռում ընթերցողին դիտել տեսանյութեր, ցանյագրություններ, ֆոտոշարքեր, հավելյալ տեղեկություն գովազդող ապրանքի մասին, եղանակի տեսություն յուրաքանչյուր պահին եւ ծավալուն հարցազրույցներ, որի մի մասը թերթում է իսկ շարունակությունը ինտերնետում։ Այսինքն հերակրկրություն կա, մենակ են մարտիկ, ովքեր ունեն այդ հնարավորությունը ցերկի տակ, այս տեխնիկան ու կուզեն փորձեն, ոչ մի տեղ չկա, մենակ դուր համար թերթը սկսեն առնել նայել։ Այս դեպքում փորձ կա որ թերթը կապրու թազա կյանք կստանա ու այն մյուս թերթերը կսկսեն կողքը արդեն մարել։ Արձագանքները շատ տարբեր էին։ Իմ ընկերները ասում էին, լավ, ես ինչ թիտիզություն ես հրա, ինչ կարիք կա։ Մարդիկ կան, որոնք ինձ նման գաղափար չունեն, թե սմարթֆոնը ինչ է եւ չեն օգտագործել երբեք, ինձ համար սա մոտ աշխարհ է։ Բայց երիտասարդության մի շատ լուրջ շերտ, որոնք մեծամասամբ տիրապետում են այդ խելախոսներին, խելացի հեռախոսներին, նրանք շատ հետաքրքրված էին եւ կյանքում թերթ բացած չլինելով անգամ Facebook-ում գրեցին, որ երբեք թերթ առաջ չկան, դի առնենք, որ տեսնենք այդ ինչ է, ինչ է մոգանել այդտեղ։ Մարդիկ կային, որոնք մտածեցին, որ դա ինչ-որ դեֆեկտ է տպագրության հետ կապված, ինչ-որ խոտան է, համակարգչային խոտան է, արդյունքում ստացվել է այս պատմությունը։ QR կոդը Եվրոպայում օգտագործվում է վաղուց, իսկ 1996 թվականից այն տարածում է գտել Ճապոնիայում։ QR համակարգը թերթում ներդնողներից մեկը Հայկ Բարսեղյանը նշեց, որ Գյումրու ասպարեզ թերթում QR կոդի տպագրությունը հիմա փորձնական շրջանում է գտնվում։ Հայաստանում կան զարգացում չունի, բայց եթե ուշ թե շուտ այս կոդը կսկսի արդեն սալում առօրյա կյանքի մեջ խցկվել։ Թերթի նկատմամբ հետաքրքրությունը մեծացել է, սակայն Հայկը նշում է, որ տարբեր միջոցների են դիմելու, որպեսզի առաջին մի քանի համարից հետո թերթը գնողների թիվը չպակասի։ Ես մենք սպասեինք, որ սիկ ջայների համար լավ կյանի, բայց ռացիան բավական ուշ է։ Մեր տարիքով մարդիկ ավելի հետաքրքրասիրությամբ ու հավատացեք, մենք 50 անգամ հարցրել են, թե հեռախոս ուտեց կարելի է առնել։ Պարտադիր չէ վիդեոն գովազդային առումով էսեցի։ Դու ունիս գովազդ, դիա շկաֆ մեբելը։ Ես ինձ կատալոգները տեսնեմ, ահրելի մոտ 300 հատ կատալոգ ունի։ Բայց դու չես կնադիք ստեղծնես, կմարած դու սևու սիտակը։ Դու կոդը գտնես ուղղակի, մարդը կպայլ բացվի այդ սար տեսականին, կմարած ամեն ինչ։ Թերթում կա նաև Facebook-ի ամենակնարկվող նյութ խորագիրը, որտեղ տպագրված քննարկման մի մաս ընթերցողները ծանոթանում են թերթում, իսկ եթե ուզում են ծանոթանալ ողջ քննարկմանը եւ անձամբ մեկնաբանություններ թողնել, տեղադրված հոդվածը հնարավորություն է տալիս դա անել։ Չեմ ուզում ասել, որ սա տպագիր մամուլի փրկությունն է, տպագիր մամուլը իր տեղը ունենալու է անկախ այս բանից, բայց որ լայնորեն կարելի է օգտագործել կապի մեջ տնելով կամ իր պարտք տված է ինտերնետից ետ վերցնելով, որտեղ ինտերնետը ծլեց, ծաղկեց, զորացավ այս ավանդական լրատվամիջոցների վրա եւ սկսեց շատ տանել թերթերից, հիմա թերթը իր ետ ստանալու process-ն է անցնում,